Սիրուն տիկնայք, ջահել տղեր լավ ուշ գրեք մեր խաղին, մենք ամենքս հյուր եք կյանքում մեր ծննդյան ուշ հորից, մեր թոտ գալիս անց ենք կենում ես անցավոր աշխարից, անց ենք կենում սեր ու խնդում, գեղեցկություն, գանձ ու գա, մաղը մեջն է, մենք մահինը, մարդու գործն է միշտանմա, գործն է անմա լավ իմաց է որ խոսվում է դարեդար, նրանով իր գործով կապրի անվերջ անդադար, չարնել է միշտ ապրում անմեր, անեցք նրա չար գործին, որ թիպ լինի, թե հերնում էր, թե մուրազով սիրացքին, ես լավության խոսքն եմ ասում, որ ժպտում է մեր սրտին, ով չի սիրում, թեկուզ դուշման, լավ արարքը, լավ մարդին, լավ կենակական ջարեք մի բան պատմենք իմիձես, տեսեք խոսքը ուր է գնում, քաջ ոսկանի գյուլի պես։ Նադիր շահը զոր հավաքեց անհամար, եկավ թմկա բերդը պապեց, ինչպես գիշերն են խավար։ Էй քաչ թաթուլ կանչեց շահը, անմահիր քեզ կարծում, եկ բերել եմ ես քո մահը, ինչ ես թարել ամգծում։ Իբարգելն է բարձենա, գորոզ նադիր, պատասխանեց են հսկան, գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կա, անսասան, ասավ կանչեց իր քաջերին, թուրը կապեց համունի, թրավ նստեց, նժույք իր ձին, դաշտի չավարյունի, ու 40 օր, 40 գիշեր, կռիվ տվին անդադար, ընկան քաջեր, անթիվ քաջեր, բերդի գլխին հավասար, իրան, թուրան ողջ եկել են, թաթուլն անհաղթ, անմկում, զորք ու բաբան կործանվել են, նրա բերդը միշտ կանգուն, ու միշտ կրվից հաղթանակով իր ամրոցն էր դառնում նա, սպասում էր այնտեղ կինը, ջահել կինը, սևաչյա։ Են տեսակ կին, ես իմ հոգին, թե աշուղներ ունենար, առանց զենքի, առանց զորքի շահերի դեմ կգնար, սիրո խնոց, կրակ ու բոց, այնպես աչքեր թե ժպտան, մարդու համար օրվա պես վառ գիշերները լույս կտան, բարդիդ հերթեր, այնպես շուրթեր, թե հաղթություն քեզ մատհեն, էլ քեզ ոչ շահ, ոչ ահ ու մահ, ոչ զենք ու զորք կհաղթեն, ու կրվի դաշտում շահի առաջին, արին մի անգամ գովքը սիրունի, նրան իր տեսքով, հասակով ասին, չի հասնի չքնախուրին Իրանի, ծով են աչքերը ջավախքի դստեր ու մարդ կորչում է նրա հայացքում, ճակատը ջերմակ են ձյունից էլ դեր, որ բարձր աբունի գագաթն է ծածկում, նա է շնչոքի իշխան թաթուլի, նրա սիրովն է հարբած են հսկան, նրա ժպիտն է քաջին ուշ տալի, որ դաշտն է իջնում առուծի նման, թե դիրես մեծ շահ դու նրա սրտին, թաթուլն էլ անհավտ կգլի ոտքի տար, հազիվ կտիրես և քմուկ բերդին, որ չես կարենում այսքան ժամանակ։ Էսպես է ասել հնուց էդ մասին, Վարսի բլբուլը անմահ Ֆիրդուսին, ինչը կհաղթի կյանքում հերոսին, շահը իր փոքրիկ երկրին, գնացես ասա թմկադիրուհուն, երկիրիմ սերը նրա առաջին, անհուն գանձերս, փառքս անսահման, խոստացիր նրան, իմ ոսկե գահ, խոստացիր նրան ամեն բան, ինչ որ կարող է խոստանալ շահը, երկնակալ շահը իր սիրած կնկան, ուրահեղ կրվով չի մտնի արքան, Հոնավ է աշուղ իրեն սազի հետ և ահա մի օր ծեր թափառական մի աղքատ աշուղ մտավ թմկամերդ։ Գոռում են, դողում թմկաձորերը, թաթուլը կանգնած է շահի հանդիման, զարկվում են, զարկվում դուշման զորքերը, արյունը հոսում են քռի նման, զարկվում են, զարկվում դուշման զորքերը, արյունը հոսում է են քռի նման, երկում է աշուղ իր շահի սերը, անհուն գանձերը ու փառքն ասահման։ Լսում ես ինձ, սիրուն տիկին, այ նազանի աննման, նա իր շահին, իրեն զորքին, աշխատիստեն անսահման, մեզ պես տկար մարդ է նայել, սիրուններիդ միշտ գերի, քու ճակատին թագն է վայել, լինի շքեղ թագուհի։ Լսում է թմկա չքնախ տիրուհին,
և վրդովում է իր միտքը թաքուն, դավաճան գործի ամոթը խորին և արքայական փառք ու մեծություն, լսում է մատաղ թմկատիրուհին, լսում է նորից գիշեր ու ցերեկ ու դարձավ նա լուր, դալուկ, մտախոհ ու քունը փախավ սիրուն աչքերից։ Դարձավ իր կռվից Թաթուլ իշխանը, իրեն զորքի հետ դարձավ հաղթական, սրբեց, պատյանը դրավ կերտուրը, ցնցության ձայնից դողաց թմկաբեր, խնջույք է սարքել թմկատիրուհին, ցերեկ է արել խավար գիշերը, հեղեղի նման հոսում է գինին ու քեֆ է անում ջավախի դեր։ Ապա լծրեք իմ քաչ հյուրեր բաժակները լի ու լի, լծրեք թող միշտ անուշ լինի ու սուր լինի թուրը իմ քաչ Թաթուլի։ Էй Տեր Աստված կտրուկ պահի, թուրը մեր քաչ իշխանի, նրա շուքը միշտ հանապաս, մեր գլխիցը անպակաս։ Չի դադարում երգի հետ բարար կախեթի գինին հոսել խելագար, խմում են տիկնոջ թանկ կյանքի համար, որ են ժայռերին ծաղիկ է հուսել, պտույտ է գալի ծաղիկ տիրուհին, հետևում հսկում սերաններն ամեն, հորդորում, խնդրում, որ ուրախ լինեն, որ լիքն ու առատ բաժակներ քամեն, ով տիրուհի Աստված վկա էլ չենք կարող մենք խմել, էլ տեղ չկա, էլ ուշ չկա, շատ ենք խմել ու հոգնել, ու հանգչում է թմուկ բերդը, պապանձում է ու մարում, հոգնած հարբած տերն ու զորքը մրափում են խավարում։ Լուր ու խավարշտին կամարների տակ, հարբած ու քնած բազմության վրով, թրջում են թրջում, սև, չարագուշակ, երազներն անվերջ անթիվ խմբերով, երազ է տեսնում Թաթուլ իշխանը, որ վիշապոցը եկել է ահա, եկել փաթաթվել իր բերդը պատել, գլուխը դրել ետ պոչի վրա ու բարձրացնում է հրեշնահրելի, իրեն գլուխը բարձրացնում է վեր, բարձրացնում մինչև բարձունքը բերդի, մինչև Թաթուլի պալատն ու տներ, բարգած է իբրև Թաթուլի իշխանը, նազելի կնոջ գլուխն իր կրծքին և իբր ասում է վեր կաց իմ հրեշնահ, թող որ սպանեմ ես այդ հրեշին, այսպես է ասում Թաթուլ իշխանը, բայց զարհուրանքով տեսնում է հանկարծ, որ իր նազելի կնոջ գլխի տեղ օձի գլուխ է, կրծքին ծանրացած։ Էй հսկեցեք, ինչ եք քնում, քաչ զինվորներ Թաթուլի, ով է տեսեք տանջվում, մթնում, քունչի աչքին մոտ գալի, չլինի թե հաղթահարված, ճարահատած թշնամին, դավ է գնում ութն ու մեռած կես գիշերվա է ժամին, վեր կացեք վեր ամբողջ գիշեր, մարդ է գնում ու գալի, էй հսկեցեք առյուծ քաջեր պահապաններ Թաթուլի, վեր կացեք վեր հարբեցրել է իր հաղթական հյուրերին, բաց է արել դուրն ու դարպաս ձեր դավաճան տիրուհին, դավ, ելեք պահնակ, կոչնակ, զենք հարեք շուտ, հեծեք ձի, ճառնչում են, դաղրդում են դարպասները երկաթի։ Բաց արավ ցերեկն իր աչքը պայծառ, աշխարհքի վրա, ջավախքի վրա, ավերակ բերդին սև ամպի նման, ծուխն ու թշնամին չոքել են հիմա։ Հաղթության գինով ու փառքով հարբած, քնած են բերդի թե իշխան, թե տեր, ու հավիտյաներ մնացին քնած, դավին անտեղյակ, ցավին անտարբեր, նստել է շահը, նրա առաջին ահա երեկվա քեթի սեղանը, նայում է շահը անտեր գահույքին, մտքովն անցնում է աշխարհքի բան, աշխարհում հաստատ չկա ոչ մի բան, և մի հավատա երբեք ոչ մեկին, ոչ փառքի, բախտի, ոչ մեծ հաղթության, ոչ սիրած կնկատված բաժակին։ Ուլի դռնությամբ հարցնում է շահը դալուկ մարմանյոն թմկատիրուհուն պատասխան տուր ինձ, մատնիչ սևաչյա, միթե Թաթուլը քաջ չեր ու սիրում։ Քաջ էր ու սիրում քեզնից առավել,
մի բարձր ու ազնիվ տղամարդ էր նա, կնոջ մատնությամբ ամրոց չի արել, չի եղել երբեք կյանքում խաբեթա։ Այսպես տիկինը տվավ պատասխան, անհուն սասունից մռնչաց շահը, էլ դահիճ խորած գազանի նման, դահիճ իսկույն մտավ սրահը։ Դահիճն եկավ ոտքից գլուխ կարմիր հագած ու արյուն, ու դուրս տարան իր պալատից թմկած ճկնակ տիրուհուն։ Տարան են ժեր քարիծերից, որ կանգնած է մինչ այսօր, են ահավոր քարիծերից գլորեցին դեպի ծոր։ Ծին ու ադրավ ամպիծի չան, սև աչքերը հանեցին, գել ու աղվես հանդից եկան, ագահ սիրտը լախեցին, անցավ անտես ու աննման է սիրուն աշխարից, ինչպես ծաղիկն անցած գարնան, որ չի ծաղկիլել նորից, անցավ զալում են մեծ արքան իրեն զորքով ու փառքով, անցավ թաթուլն են հաղթական ու իր քաջերն են կարգ։ Ու նրանցից մենական մերես զրույցը հասավ մեզ, որ մեզանից հետո էլ դեռ պիտի խոսվի դեռ էսպես։ Եկ բարոններ, ականջարիք թապարական աշուվի, սիրուն տիկնայք ժահեր տվեր, գլաղուշ դրիք մեր խավին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում ես անցավոր աշխարից, անց ենք կենում։ Միայն անմահ գործն է խոսվում լավ ու վատ։ Ախ երանի ով մարդ կգա ու մարդ կերթա անարատ